Բարի երեկո, բարեկամներ, Արցախի հանրային հեռուստատեսության եթերն ինչպես միշտ շարունակում է ողջույն Արցախ նախագիծը։ Արցախի պետական համալսարանում վերջին տարիներին ձևավորվել է հստակ ավանդույթ։ Համալսարանի ղեկավարությունը հնարավորություն է ստեղծում ուսանողների համար հանդիպելու տարբեր ոլորտների ականավոր ներկայացուցիչների, հայտնի գիտնականների հետ, և բնականաբար այդ հանդիպումները մեծ նպաստ են բերում ոչ միայն փորձի և գիտելիքի փոխանակման, այլ նաև զուտ մարդկային շփումների առումով մեծ նշանակություն են ունենում ուսանողների համար։ Այս օրերին Արցախի պետական համալսարանի բանասիրության ֆակուլտետի և լրագրության բաժնի ուսանողները հնարավորություն ունեն լսելու երկու հայտնի գիտնականների և գրողների, ում ես այս պահին իմ տաղավարում հենց հյուրընկալել եմ. Բանաստեղծ թարգմանիչ, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախկին նախարար Հակոբ Մովսես, բարի երեկո ձեզ, և Հենրիկ Էդոյան, բանաստեղծ, բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ, բարի երեկո ձեզ, շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, ընդունել եք մեր հրավերը, ես անչափ ուրախ եմ ձեզ հետ զրույց ունենալու հնարավորության համար։ Շնորհակալություն։ Եվ այսպիսով ուսանողների հետ հանդիպման թեման, կարծեմ, թե ժամանակակից գրականության, արվեստի տենդենսների, միտումներին պիտի որ վերաբերեր, և ընդունելով սա հենց ելակետ, կուզեմ մեր զրույցը սկսենք հենց դրանից, այսօր աշխարհաքաղաքական բուրըն զարգացումների դարի նկատի ունեմ ֆոնին, և դրան զուգընթաց ստեղծվում է արվեստ, կուզեմ լսել ձեր բնորոշումը, ինչ ասել է այսօր ժամանակակից արվեստ, որոնք են դրա առանձնահատկությունները, խնդրեմ։ Սիրով, գիտենք, որ արվեստը գրականությունը ժամանակի ընթացքում փոխում է, նոր ձևեր է ստանում, նոր բովանդակություն, մանավանդ հիմա ամբողջ աշխարհն է փոխվել, ամբողջ աշխարհն է փոխում մեր աչքերի առջև, ուրեմն մենք նույն տեղում տոփել չենք կարող, ավելին գրականության արվեստը պետք է նպաստեն դրան, նպաստեն ճիշտ ուղի ընտրելով, ուրեմն ամեն փոփոխություն չի, որ դրական նշանակություն ունի, պետք է գրականությունը, արվեստը, արվեստագետն ընդհանրապես պիտի կարողանա իր ժողովրդի համար ճիշտ ուղի ցույց տալ։ Հիմա գրականությունը անմիջապես կապել փոփոխությունների հետ, քաղաքական հարցերի հետ, իմ կարծիքով ճիշտ չի լինի, որովհետև այդ դեպքում գրականությունը սպանվում է, մեռում է և առանց որևէ արդյունքի հասնելու։ Բայց գրականությունը շատ է զատելել այդ ամենից, կարծում եմ։ Բայց գրականությունը շատ մեծ նշանակություն ունի, նա հղկում է ժողովրդի գիտակցությունը, ժողովրդի հոգին, ներքին արժեքները պահում է, պահպանում է, փոխանցում են հաջորդ ծերուններին, ի վերջո բոլոր տեսակի աղքատությունները կարծես մտավոր աղքատությունից, եթե միտքը հարուստ է, ոգին առողջ է, ուրեմն ամեն ինչ առողջ պետք է լինի։ Հիմա օրինակ մենք հստակ ենք Արցախում, հիմա այստեղ, սա արդեն լեգենդար երկիր է, ամբողջ աշխարհը գիտի դա, սովորական երկիր չի, և մեր աշխարհի առջև ամբողջ այս փոփոխությունը Արցախում են երևում, 30 տարում ինչ կան, կերպանա փոխվեց, Արցախը անգարս պարզվեց, որ ներքին այնպես մի հզորություն է, որ կարողացավ դուրս գալ ներքից, և ամբողջ աշխարհի մախոսում Արցախի մասին։ Հիմա մենք ինչ ունենք այստեղ անելու, գրողներս, նախկին ձևերով չենք կարող, ճառերով եւ այլ եւ այլ, մենք պետք է գրականությունը պետք է հղկի այդ արժեքները, բացի գիտակցությունը, որպեսզի ժողովուրդը ինքը լավ գիտակցի։ Հիմա Արցախի եւ Հայաստանի միջև այսպես երկու ռեգիոնների է բաժանված ի վերջո, իրականում այդպեսի բաժանում չկա, քաղաքական դեռևս կա, բայց ինչ որ սկսվել է Արցախում, դա անդառնալի պրոցես է, որ ինչ որ 30 տարի եղել է, դա հետ դարձնել, պատմությունը հետ շրջել հնարավոր չէ, պետք է մենք առաջ գնանք, մեր անկախությունը ստացել ենք, դա մերն է հիմա, դա իմ կարծիքով դա անդառնալի պրոցես է, այսպես հա հետադարձ հայացք չկա այստեղ, հիմա մենք պետք է ամիսանենք, որ Արցախի և Հայաստանի միջև հավասարություն լինի, այսպես մշակույթային, գրականության, մտավոր և այլն։ Իսկ համաշխարհային մշակույթին և արվեստին որքանով մենք պետք է հաղորդակից լինենք և որքանով ենք։ Բնականաբար, մեզ հարցերը որոց ենք, արդեն համաշխարհային ես հարցերն էլ,
ինքնինքան կստացվեն։ Հիմա պետք է ամբեսանենք, որ Արցախը շատ ինտեգրվի, շատ մտի մեր հայկական ընդհանուր հայաստանյան ընդհանուր համակարգի մեջ։ Դրա համար օրինակ այս երկրորդ ճանապարհ բացելը շատ մեծ նշանակություն ունի, մենք ակոպ հետ միասին եկանք այս նոր ճանապարհով։ Ֆանտաստիկ ճանապարհ էր, ֆանտաստիկ, ինչ լեռներ, ինչ տեսարաններ, զահուրելի եւ հիասքանչ եւ հրաշալի լավ ճանապարհ է բացված բան։ Այսինքն արդեն հիմա մենք երկու ճանապարհ ունենք, երկու ճանապարհ, երրորդն էլ հավանաբար պիտի որ բացվի։ Դա ինչի հիշեցի, դա որովհետեւ հնարավորին չափով պետք է ես կապվե կապիլ Հայաստանի հետ, որ արցախցին Հայաստանում հանգստին օտարացած չզգա, ոչ էլ հայաստանցին Արցախում։ Եվ դա չէ բացարձակապես նույն ազգն ժողովուրդն են, եւ մեր գրականությունը նույնն է, լեզվական որոշ տարբերություններ բարբարային բոլոր հայաստանյան բոլոր շրջանների մեջ տարբերությունները կան։ Պարոն Մովսես, այն մտայնությունը, որ 21-րդ դարում կապված տեխնոգեն հասարակության, հագեցած տեխնիկական սարքավորումների հետ արվեստը եւ գրականությունը եւ ավելի մասնավոր, եթե մասնավորացնելու լինենք, պոեզիան, ինչ որ անկում են ապրում կամ հետաքրքրություն չեն առաջացնում, կա նման բան, համաձայն եք այդ մտայնության հետ։ Տարբերպես գրականությունը իր օրենքները ունի, այդ օրենքների մեջ մտնում են նաև իր անկման եւ վերելքի շրջանները։ Եթե մենք ամբողջ համաշխարհային գրականության գործընթացը նայենք, process-ը նայենք, մենք տեսնենք, որ կան համեմատաբար անկման շրջաններ, կան համեմատաբար վերելքի շրջաններ, դա ոնց որ կարծեք թե գրականությունը շնչի եւ արտաշնչի, շնչի եւ արտաշնչի։ Իհարկե, օրինաչափ երևույթ է դա։ Իհարկե, այսօր դուք ճիշտ նշեցիք, տեխնիկական, գիտատեխնիկական բուրն զարգացման ընթացքում մի նոր, այսպես ասած, Homo sapiens է առաջացել, մի մարդ է առաջացել։ Եկեք այդ մարդուն չքննարկենք, չասենք դա անցյալի մարդու համեմատ առավելություններ ունի, թեթերություններ ունի, համենայն դեպս նա մինչև ատամները զինված է տեխնիկայով, հեռուստատեսությունից մինչև բջջային հեռախոս եւ համակարգիչ, եւ բնականաբար իր ընկալումները, կյանքի իր ընկալումները, եթե ոչ ընկալումները, գոնե ռիթմը ուրիշ է, դա ուրիշ տեսակի մարդ է, դա նաեւ ուրիշ տեսակի մշակույթ եւ արվեստի ընկալում մարսողական համակարգ ունի, չասենք լավ թե վատ, խոսքը սրա մասին չի, ոմանց կարծիքով լավ, ոմանց կարծիքով որոնց միանում եմ նաև ես, ավելի վատ։ Համենայն դեպս անկախ ամեն ինչից այսօր գրականությունը գրվում է ընթերցողի համար, իսկ ընթերցողը այդ մարդն է, այդ տեխնիկայի հոմոտեխնիկուսը, այսպես գուցե ասենք։ Հայ գրականությունը անշուշտ բոլոր դարաշրջաններում իր բոլոր մեծ դրսևորումներով համաշունչ է եղել համակրիստոնեական քաղաքականության բոլոր երևույթներին, եւ այսօր չի կարող խուսափել այդ process-ներից, եւ ինչու պետք է խուսափի, ինչ որտեղ պետք է խուսափի, ինչ որտեղ չպետք է խուսափի, բայց դա արդեն իր դիմագիծը կորցնելու, չկորցնելու, իր օրիգինալ դիմագծային հատկանիշները պահպանելու առումով։ Այս իմաստով ես պետք է ասեմ, որ այսօրվա հայ քաղաքականությունը, այո, ժամանակակից հայ քաղաքականությունը, եվրոպական, ամերիկյան, ռուսական քաղաքականության բոլոր տենդենսները մենք մեր քաղաքականության մեջ կնկատենք։ Եվ ազատ խոսքը, եւ իրական խոսքը, առարկայական խոսքը, եւ պաթետիկայի ու պաթոսի բացակայությունը, եւ մինիմալ լեզվով, այսպես ասած, նվազագույն լեզվով առավելագույն ինֆորմացիա տեղ հասնելը, բոլոր այդ միտումները կտեսանք, եւ ինչու՞ չէ, նաեւ վարքի բարոյականության դռներն են բացվել մեր իրականության մեջ, դա նույնպես արտահայտվում է մեր քաղաքականության մեջ, երբեմն շատ, երբեմն շատ չգիտակցված, շատ բուրըն, շատ պրիմիտիվ միջոցներով, նկարագրողական միջոցներով, բայց ես կարծում եմ, որ սրանք հետ անկախական շրջանի մանկության, ինչպես են ասում, հիվանդություններ են, կարմրուկի կամ տեղնախ տիպես բաներ են, որոնք մեր, այսպես ասած, ազատ օրգանիզմը պետք է վարակվի դրանով, դրանցից ազատագրվելու եւ ավելի լուրջ ռիթմերի մեջ մտնել համար։ Ես չմոռանամ ասել, որ բոլոր այս տենդենսները, նաև միտումները կան նաև
հայ գրականության այն հատվածի մեջ, որը Արցախի Հանրապետությունն է ստեղծվում, այստեղ մենք ունենք շատ լուրջ գրողներ, շատ տաղանդավոր գրողներ, այստեղ մենք ունենք ժամանակակից գրականության, այսօրվա մոդեռն բառը մեզ մի քիչ ուրիշ տեղ է տանում, բայց ասենք ինչ է, մոդեռն գրականության շատ հզոր մի տեսաբան, իմ խոսքը Հովիկ Մուսայելյանի մասին է, որը մեր քննադատն է, մեր գրականագետն է։ Եվ դատելով մեր գրականության ամբողջ ընթացքից, ես հույս ունեմ, որ մենք բոլոր պրոցեսները կհաղթահարենք և դուրս կգանք այն հիմնական ռելսերի վրա, որը կոչվում է հայ գրականություն, հայերեն, հայոց լեզու, հայ մտածողություն, հայ ոգի, մի խոսքով հայ գրականություն։ Այ մենք մինչ եթերը խոսում էինք արվեստից եւ մասնավորապես երաժշտությունից եւ ժամանակակից բացասական տենդենսներից, որ արժեքավոր այսպես գրագետ երաժշտություն չի մատուցվում, չենք խոսում ստեղծելու մասին։ Այս առումով ինչ պատկեր է գրականության մեջ, այսինքն այն ազատականացումը, որ վերջին շրջանում այսպես իր քողի տակ է առել ամբողջությամբ արվեստը, մշակույթը եւ այլն, որքանով է վատ անդրադառնում հայ գրականության վրա, հաշվի առնելով ժամանակակից ցենզի բացակայությունը, քննադատության գուցե ոչ այսպես ասենք երանելի դրությունը կափարիչը բարձում է, տեսնես մեջը ինչ կա, տարիներ շարունակ դա փակ եղել, ինչ որ եռում էր, մեջն էր եռում, հիմա մի ձեռք կափարիչը բացել եւ ջինը շշից դուրս է եկել, գոլորշին դուրս է գալիս, հիմա չես կարող գոլորշին ձեռքդ վառում էլ, չես կարող, ամբի բանը որ պետք է դուրս գա, էլի մեզ պիտի դուրս գա, գիտեք, կամ ասենք ամբարտակը որ քանդվում է, տարեշքը գալիս է հետ, ամեն ինչ է բերում, պետք է սպասել մինչև հանդարտվի, մինչև ցեխը նստի, մինչև հա, մինչև հանդարտվի, մինչև այդ տարեշքը կդառնա արդեն հանդարտ, գեղեցիկ, լավ գետ կդառնա եւ կգնա, էլի դրա համար այդ երիտասարդ սերունդը եւ Հայաստանում, իրեն Արցախում ամենտեղ նույնն է, եւ Եվրոպայում, եւ Ռուսաստանում երիտասարդների մի տեղտում կա, այսպես իրացնել սեփական ազատության զգացողությունը, մենք ազատ ենք, ազատ սերունդ ենք, ինչ կուզենք կանենք, ինչ կուզենք խոսենք, խոսենք, հասկանու՞մ եք, բանը կա այդ խոսելու մեջ, եւ լավ կա, եւ վատ կա, բայց հենց այն բանը, որ ինքը ազատ կարող ու դա լավ բան է արդեն, արդեն հասկանու՞մ եք, հա, կամ հասկանած իմ կարծիքով նա արդեն ժամանակն է, արդեն 25 տարի է արդեն այդ կամայականությունը հիմա չի նկատվում, իհարկե հիմա ավելի ինտելեկտուալ ժամանակներ են գալիս, արդեն դիզի գրեկաբանություններ, որոնք կեղծ ռեալիստական բանի դեմոկրատական տպավորություն են թողնում, դրա ժամանակը կամ հասկանած մարդիկ տեսնեն, որ դա հասկացանք, լավ եղավ, անցավ, դա էլ արեցինք, հիմա մնում է վերջնական, ինչ ես ասում, ինչ խոսք ունես ասելու, ինչ արժեք ես ստեղծելու, ամբիսի արժեք պետք է ստեղծում, որ վաղն էլ հետաքրքիր լինի, մենք ոչ թե հիմա միայն վաղն էլ, այո, որ ճշմարտություն պետք է լինի, այդ ճշմարտությունը ո՞րն է, որ երեկել էր ճշմարիտ, այսօր էլ վաղն է պիտի ճշմարիտ լինի, անցումային այդ մարգինալ արժեքները վերջի վերջո իրենց տեղը զիջելու են։ Հա, հասկանալի է, ես պարոն Էդոյանի խոսքը շարունակեմ մի օրինակով, ընդհանրապես ազատության թեման ամենաաշխարհի բարդ թեմաներից մեկն է։ Եվ մշտապես մտահոգել է մտածողներին։ Մարդկության ամենամեծ գաղափարն է դա ի վերջո։ Իր հիմքում դա կրոնական թեմա է, որը այսօր նաև կենցաղ է մտել, եւ կենցաղում դրա դրսևորման ոլորտները դեռևս այնքան էլ պարճերեսան։ Կրոնական թե փիլիսոփայական ավելի շատ։ Եվ կրոնական եւ փիլիսոփայական, բայց եվրոպական մտքի մեջ, քրիստոնեական մտքի մեջ ազատությունը երկու մասի է բաժանված։ Ազատվել մի բանից, ազատվել ինչից, այս ինչ բաներից ես ազատվում եմ։ Եվ կա դրանից վերև բարձր հարկը, երկրորդ հարկը, ազատություն ինչի համար։ Այ հիմա մենք կարծակտա, հիմա մենք առաջի փուլն ենք ապրում, դա նաև քաղաքականության մեջ արտահայտվում, այո, մենք ուզում ենք այսպես առողջապես բոլոր
կապանքները, շղթաները դեն նետել։ Սա բնական փուլ է, բայց որից հետո պետք է սկսվի շատ ամեհի մի հարցի պատասխան, ազատություն, ինչի համար, ինչի համար ենք մենք ուզում ազատ լինել։ Սա այս հարցը դեռևս ծառանալու է մեր առջև։ Համենայն դեպս ես կուզենայի եւս մի անգամ հիշեցնել, որ գրականության մեջ բոլոր դարերում ազատությունը մի բանի հետ է կապված եղել։ Ազատվել, ինչպես գերմանացի մի փիլիսոփայ ասում, ներքին անասունից, ոչ թե արտաքին, այսինքներից այլ արտաքին անիշ, դրանից կարելի է ազատվել։ Միջայլոց կարելի է դրանց համար նաև հանուն դրանց զոհվել, բայց այ քո մեջի, ստրուկից, քո մեջի, կենթանուց, քո մեջի անբարոյականից ազատվելը ազատության հիմնական, ուրեմն, խնդիրն է, եւ դա նաեւ քաղաքականության հիմնական խնդիրն է։ Համաշխարհային քաղաքականության մեջ չկա այդպիսի գլուխ գործոց, որ մեզ ասի, թե ազատվել ինչից։ Այդ բոլորս էլ գիտենք, բռնակալից պետք է ազատվել, ասենք, բայց կոմերսի բռնակալից ազատվելու մասին է ամբողջ համաշխարհային քաղաքականությունը, հայ քաղաքականությունը շուտով պետք է պատասխանի այդ հարցին։ Եթե այս հարցին չպատասխանի, առաջին հարցը իմաստ չունի։ Ինչից ուզում ես ազատվել, եթե դու երկրորդ հարցին չես պատասխանել, առաջին հարցը իմաստ չունի արդեն։ Խոսենք նաև ընթերցողից այսօրվա, այ քաղաքականությունը ստեղծվում է բնականաբար, ինչպես պարոն Էդոյանը հարցազրույցներից մեկում ես փոքրիկ ընթերցեցի, որ արվեստը երբեք կանգ չի առել շարժվելուց, ստեղծվելուց եւ այլն։ Այսօր էլ ստեղծվում է քաղաքականությունը, ով է այսօրվա ընթերցողը եւ ինչ է հետաքրքրում նրան։ Գիտեք, ամենացավոտ հարցը դա է, ամենադժվար, մանավանդ հիմա ժամանակակից աշխարհում, որովհետեւ ի վերջո քաղաքականությունը հիմա այնպիսի մասսայական ընթերցող չունի, մամուլի ավելի սահմանափակտ ու ընթերցողներ կան, բայց ավելի շատ քան տարիներ առաջ։ Այսօր կարծես թե մի տեսակ նորից, չգիտեմ, կամ մոդայիկ միտում է տենդենցը ընթերցելը, կամ իսկապես ներքին պահանջ է ուծել շեղվելու այդ վերջին երկու տարիների ընթացքում, այնպեսի մի բան կա, այնպեսի որ դա բան է, որ կա, որ ժամանակակից տեխնոլոգիաները, որ ասենք դրանք իհարկե ակին վնասեցին ընթերցողը, անտեսողը ականջների ընդմետ ականջակալները դրանով տրոլեյբուսը թվում է թե օգնեցին, բայց իրականում վնասեցին։ Տրոլեյբուսը նոնում խոսում ես երեխայի, թե թորոնդ հետ խոսում ես, ինքինդ հետ խոսում ես, բայց դասախոսին եմ կարդում, ուսանողի են նստած, ընդեղ դա իմ հեռախոսի բանի ասում եմ, լսել ինձ, ավելի հետարքիր բան եմ ասում, քան դա, հա, բայց նորից նայում է դրան։ Ընթերցողի կարգավիճակն էլ այսօր չակերտավոր է, որովհետև ավելի շատ ունկնդիր են, այսինքն աուդիո գրքեր են ընթերցվում եւ այլն։ Տեխնիկական ընթերցողներ։ Այո, այո, դրաման ընթերցողն էլ մի քիչ չակերտավոր է, կարծես թե ընկալում այսօր։ Շատ են, նաեւ սովետական շրջանում գրքերը տպվում են մեծ տպականակով, շատ մեծ, 10,000, 5,000, 15,000, 20,000 նույնիսկ բան։ Ես դա չեմ համարում օրինաչափ, որտեղ այն ժամանակ մարդը երկ չուներ, դա ստիպած պետք է գիրք կարդալ, բան աներ, տեխնոլոգիաները չուներ, երբեմն ասում են, որ այն ժամանակ ավելի շատ էին կարդում, բնականաբար, բայց ստիպած էին կարդում, ուրիշ գործ չունեին, ուրիշ երկ չկար, այս հնարավորությունները չկային, հեռուստատեսությունը չկար, այս հեռախոսները չկային, կոմպյուտերներ չկային եւ այլն։ Դրանով հիմա չեն կա։ Եթե հիմա այս ամենը տանենք մի 50 տարի առաջ, չգիտեմ, կարծածող կլիներ թե չէ, էլի։ Բայց ամեն դեպքում այնուամենայնիվ ինչ են ընթերցում, որն է պահանջարկը այսօր համաշխարհային գուցե առումով։ Ինձ թվում է, որ այդպեսի հատուկ բան չկա, թե չես կարող ասել։ Գրքեր կան, որոնք մեծ տպականակով տպվում են, բայց որոնք գրական, գեղարվեստական բարձրարժեք չունեն, անցողիկ են։ Ես լիմոնատը քաղցր խաղում ես, բայց մեկ չէ, դու արդեն անցավ։ Բայց գրքեր կան, որոնք ավելի փոքր տպականակով են տպվում, ավելի սահմանափակ ընթերցող ունեն, բայց այդ ընթերցողը իրականում ընթերցող է, իսկական ընթերցողն է։ Այսինքն նա գտնում է ավանգարդում, հասարակական մտքի ավանգարդում կանգնածն է այդ, հասկանում եք։ Հիմա չպետք է, մենք գրողներ ենք, չպետք է մեզ բան անենք, աուդիտորիան մեզ չպետք է, աուդիտորիան չպետք է մեզ բրիշքի, ընթերցողը գրողը գիտեք, որ գրում են, դա իր ընթերցողի հետ գործ չունի, դա իր ընթերցողի գործն է։ Ես ինչ գործ ունեմ ընթերցողի հետ, ես գործ ունեմ իմ սպիտակ թղթի հետ, նստած գրում եմ։ Եթե իհարկե պատվերով չեք գրում։ Հա, դա իմը պատվերով էլ չկա արդեն, դրա ժամանակներն արդեն անցել են, ես գրում եմ, թե ով կուզենա կկարդա, ով չուզենա չի կարդա։
բայց գիտեմ որ ով որ կարդաց նա այդեն իմ ընթերցողն է էլի հասկանում եք չպետք է մեզ տանջենք այն բանը որ ասենք 30-40 տարի առաջ 20,000 տպականակով էր տպվում գիրքը իսկ հիմա 500 խափոսեք բանը 500 ավելի ճիշտ է հավանաբար եթե 500 լավ ընթերցող լինի ասենք ավանգարդում կանգնած մարդը ավելի այս համար ոչ մի գրող թող չդատա պետի իրեն թե ինչու ես մեծ ընդեր չկա հիմա այդպեսի աշխարհում չկա ոչ եվրոպա եվրոպայում չկա Շեքսպիրը մեծ ընթերցող չունի Շեքսպիրն էլ այո հա իհարկե հիմա եվրոպայում չես գտնի մի գրողի որը այսպես ֆանտաստիկ ոնց որ Վիկտոր Հյուգոյի չափ ման հավաքեր էլ ընթերցող հավաքեր հա այո գիտեք քաղաքականության իմ կարծիքով ամենա արգահատելի բարերից մեկը բեսսելեր որը վերաբերում է ոչ թե քաղաքականության որակին, այլ քանակին։ Բեսսելեր նշանակում է այն գիրքն է, որ շատ է վաճառվել։ Թե պատմության մեջ ժամանակի ընթացքում ո՞ր գիրքն է բեսսելեր, այսինքն ո՞ր գիրքն է, որ կարտացվելու է 100 տարի, 200 տարի հետո, այ բեսսելերը դա է։ Սա ժամանակը կորոշի թերևս։ Այդ գործը, այդ գիրքը ինչ է տալիս մարդու։ Իհարկե։ Չի։ Ուծը գուցե տպականը մեծ չի, բայց նեն բանն է որ տակ աշխատում։ Մերկուս աշխատում է ազգին բաներով։ Ազգի համար կարևորը դա է, ժողովրդի համար, ազգի համար։ Մնայուն արժեքն է, որ կարևոր անցողի չի, ամեն քամի նրան չի քշում, անգաստերև չի ծառից որ։ Քշեց, ոչ էլ օրացույցի թերթ է, էլի, կան քշեց ու տարավ։ Հասկանում եք։ Պետք է ավելի լուրջ մտնել Տոլինը բեսսելերներ, բաներ, դա կան խուսափելի բաներ են, եւ եւ պետքական են, եւ երբեմն մարդիկ պիտի կարդան, ավտոբուսի մեջ մետրոյում նստում, նա պիտի մի բան ունենա ձեռքին կարդալ, ավելավ է գիր կարդա, քան թե նստի չի մանը ինչ անի։ Հասկանում եք հա։ Ամերիկայում էլ տապում են բեսսելերներ, բաներ, բեսսելերների մեջ արտադրիչ չէ, դրանք վատ գրքեր են։ Հրաշալի գրքեր կան, օրինակ ասենք Սելինջերի վեպը, տարեկանի փրկիչը, տարեկանի այրքը մեծ տպականություն ու բայցին որ մեծ վեպ է դա հրաշալի վեպ է այսինքն այնպես հատուկ բան չկա էլի այսպես եթե բեսսելերում էլ լավ չի կամ եթե լավ է բեսսելեր չի չկապենք իրար ուզում ասել շատ լավ ուզում եմ անդրադառնանք նաև գրականության թարգմանություններին, հա, թարգմանվող գրականությանը, որ կարծեմ թե պարոն Էդոյանի համար եւ թե ձեզ համար բավական հարազատ ոլորտ է, քանի որ դուք զբաղվում եք դրանով, եւ այսօր էլի կարծեմ շատ կան համենայն դեպս կարծիքներ, որ հայերենով այդքան չի թարգմանվում արտասահմանյան գրականություն, մասնագիտականի մասին էլ չենք խոսում։ Այս առումով մենք ինչ ունենք, արդյոք լավ թարգմանիչներ չունենք, արդյոք ոլորտը հետաքրքիր չի, արդյոք էլի այսպես սոցիալական խնդիր կա ինչ որ արանքում, հա, այսինքն այդ թարգմանությունը որևէ բան չի բերում թարգմանողին, այդ պատճառով էլ այս ոլորտը կարծես թե այդքան չի զարգանում։ Ընդհանրապես թարգմանությունը գրականության կենսականության ամենամեծ ցուցիչներից մեկն է։ Այն գրականությունը, այն լեզուն, որը չի թարգմանում, ըստ երևույթին իր պոտենցիալներից իրեն զրկում է։ Այո։ Ես թույլ տվեք ասել, որ այսօր թարգմանական գրականության մեջ այ լավ տենդենսներ են տեսնում, լավ միտումներ են տեսնում։ Լավ թարգմանվում է այսօր, մի քանի հրատարակչություն կա, որոնք լծված են ուղղակի թարգմանչական գործին, Անտարես, Զանգակ, այլի ուրիշները կան։ Թարգմանական գրականությունը կապված է եւ լավ թարգմանիչների եւ լավ իմացության շրջանակների եւ լավ տեխնիկական հնարավորությունների հետ։ Այո, պետք է թարգմանիչը վճարվի, պետք է թարգմանությունները անցնեն թարգմանչի, այսպես ասած, հաստատությունից զատ նաեւ խմբագրման, կարծիքների եւ այլն ուրիշ ինստանցիաներով, ուղղացաներով էլ պետք է անցնեն։ Սրանք տեխնիկական հնարավորություններ են, այսօր մեր հրատարակչությունները ոմանք գուցե մի քիչ ունեն, բայց հիմնականում այդ հնարավորությունները չունեն, դրանք շատ ծախսատար բաներ են։
Բայց լավ գրքեր թարգմանվում են, եթե դուք հիշյալ ասածս հրատարակությունների ցանկերը նայեք, կտեսնեք, որ վերջի 10-20 տարիների ընթացքում առնվազն 10-20 գիրք, լավ գիրք թարգմանվել է։ Իսկ գիտեք, ես դրա համար ասում եմ առնվազն, իսկ ինքը քանի որ պրոցեսը իր հետ իհարկե նաև անորակ բաներ է բերում, բայց իմաստուն մարդը նաև, որ 20 անորակի մեջ մի որակյալ թարգմանությունը նկատում է, իսկ այդպեսի կան, դրանք այսօրվա մեր գրականության լիցք են հաղորդում, ազդակներ են հաղորդում, եթե դուք մեր երիտասարդական գրականությանը նայեք, 20, 21, 25, ապա կտեսնեք, որ այսօրվա գրականության տենդենսներին գիտակցված կամ չգիտակցված, հաջող կամ անհաջող, բայց դրա հետ միասին վազելու, քայլելու ցանկություն կա։ Եթե գրականությունը վասկուղի դուրս եկած կրոսի պես մի բան է, դու պետք է իմանաս, ով է քո հետևում, ով է քո առջևում, ով է քո կողքին, սա շատ կարևոր է կողմնորոշվելու և տեղում չդոփելու համար։ Այս իմաստով նորից կրկնում եմ, լավ տենդենսներ կան, մեր թարգմանական գրականության մի յուրահատուկ ճանապարհը Արցախում է միջանցած։ Ես նկատի ունեմ Հրանտ Ալեքսանյանի կողմից ձեռնարկված և այստեղ թարգմանվող և այստեղ տպագրվող շատ գեղեցիկ, շատ լավ գրքեր, Անդրեյ Բելի, չգիտեմ, մի մեր չտվարկենք անունները, մենք զարմանալի բանել է Արցախում, Անդրեյ Բելի, ձեզ թվում է զբաղված են Արտնին, առօրյա հոգսերով, գոյության, գոյամարտի մեջ են, բայց մեկին տեսնում ես, բացում ես Բախտինի գիրքը, տեսնում ես Արցախում թարգմանվել և հրատարակել է, և բավականն է լավ լեզվով, սա խոսում է մեր ժողովրդի կենսունակության մասին, ինչ կենսունակություն ունի մեր ժողովուրդը, ուզում է հեղեղ թափեն վրաներս, միևնույնա մենք այլ ոգին աշխատում է, այս բոլորը մեզ հույս են տալիս մեր խոսակության առաջին մասին, եթե անդրադառնանք հուսալու, որ եթե մենք ժամանակի բռնադատումներից, մոդաներից դրանք թոթապենք, մենք նույնպիսի մայրուղի ենք դուրս գալու, ինչպիսին, որ դուրս էր եկել 20-րդ դարասկզբին հայ գրականությունը, որի բոլոր ներկայացուցիչները, Մեծ Արենցից, Վարուժան, Սիամանտո, Չարենց Տերյան, դրանք միայն հայ գրողներ չեն, համաշխարհային գրականության, այսպես ասած, ներկայացուցիչներն են մեր գրականության մեջ և ընդհակառակը, հայ գրականության ներկայացուցիչներն են համաշխարհային գրականության մեջ։ Հույսի լույսը երևում է։ Ես ասեմ, որ Արցախում Սեփանակերտում տպագրվող այդ գրքերը Երևանում շատ մեծ արձագանք ունեն, շատ մեծ, տարածում են այնտեղ, բոլորը, դա առողջության նշան է, գիտեք, որ երկրի ժողովուրդը առողջ է, եթե մի երկրում մի քիչ առաջ ասում է, չէ այնտեղ, ռուս ընկերոջս ասում են, որ այստեղ տպագրվել են սկրքերը, ապշել է, ոնց դե, նիպրիզմնայի ռեսպուբլիկի, ասում եմ, դա նիպրիզմնայի, Արցախում, որտեղ միայն կռիվ ես լսում, կռիվ, հարցագում, հանգացրատարպը Դասեևսկում ասեն, ուրեմն Բախտինի գիրկը, Լոտմանի գիրկը, Անդրեյ Բելի Պետերբուրգը, որ զարմանալի բաներ է, էլիտար գրականությամբ, վեպը հանգացրատարպում այստեղ և Երևանում այդ մասին շատ են խոսում և որ այս ժողովրդը, իրոք առող ժողովրդը էլ է, որ ասում են, որ այս անդառնալի պրոցես է, ինչ-որ կատարում է Արցախում, որ ժողովրդը առող ժողովրդ։ Գումարած ընդհանրապես ժամանակակից գրականության մեջ մեր հայոց մեծ տան այս անկյան ներկայացուցիչների ներկայությունը, Վարդան Հակոբյան, Հրանտը մեր շատ սիրելի ընկերը, Ռոբերտը Եսայան, սրանք լուրջ ձայներ են մեր ժամանակակից գրականության մեջ։ Շնորհակալություն և կարծում եմ հենց այս լավատեսական նոտայվել և իրատեսական, այո, կավարտենք մեր զրույցը, բնականաբար քննարկել կարելի է երկար, հարցեր շատ կան, այն ամենայնիվ մեր ժամանակը սահմանափակ է, ձեզ անչափ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, բովանդակալի զրույ Բարեկամներ, այսքանը դուք շարունակեք դիտել Արցախի հանրային հեռուստատեսությունը, հոգևոր զրույցն է շարունակում մեր եթերից, մենք կհանդիպենք։